հանձնել էիք, չէ՞, դուք թուղթ էիք հանձնել, բան պատասխանի կա։ Քանավարությունից շատ լավ պատասխան եք էլ, արդեն բոլոր ամբողջ գործում 24 կետ էր, հիշում եք։ Այո։ Քաղաքապետարանը ճանապարհային ոստիկանությունը արդեն գործընթացը սկսել են։ Արդեն կայանատերին են ուսումնասիրում են ամբողջ տրանսպորտի ոլորտը, բացի տրանսպորտի կապի նախարարությունից։ Այսինքն տրանսպորտի կապի նախարարությունն է հիմա։ Չենք եկել, մենք ասում ենք, գինը պիտի լինի 6000 դրամ, եւ կտրոնները թողարկվեն այ փոստի տեղամասերում, մարդիկ առնեն, շատ այսօր որ գնում եք բանկում, փող եք ստանում։ Նայում են համբյուտերով, գրանցված ես թե չէ, մի ռոպեյով տենում են, դու գրանցված ես, բանկում ես աշխատում, Վարսավիր ես, ով ես տենում են, չէ, նույնը մենք կարանք փոշտի գրասենյակում տեսնենք, ասենք ընկեր ջան, դու չես կարա, տաքսիք չես, մնացածի խնդրը։ Եթե տրանսպորտի կապի նախարարությունը չի ցանկանում ձեզ հետ աշխատել, այսինքն ձեր խնդիրները չեն լուծել, թե կիսատ-պրատ էս անգամ կլուծվեն։ Իրենց չաշխատել ինչով է ձեզ խանգարում։ Կառավարությունը գործընթացը սկսել է։ Հավանություն տվել է, որ քննարկումներ լինի։ Պարզապես տրանսպորտի եւ կապի նախարարությունը իր գործունեությունից ինքը մտածում է, որ արդեն կործանում է, հասկանում ես, արդեն 4-րդ անգամ է լիցենզավորման կարգ են սահմանում։ 10-նյակ հազարավոր լիցենզայից մի 5-6000-ն են լիցենզավորվել, որոնց կեսն չի կարող մուծի։ Հասկանում եք, այսինքն ձախողվել է լիցենզավորման կարգը։ Մեզ ի՞նչ է պետք, որպեսզի այդ գոռոզությունը գցեն իրանք, գա բանակցությունների եւ այս սա հարցերին լուծում տան։ Եթե իրենք չկան, հարցերը բնականաբար չեն լուծվի առանց իրենց, առանց տրանսպորտի եւ կապի։ Հիմա մենք հույս ունենք կառավարություն, ուրեմն կառավարությունը, ուրեմն ուզում է հիմա մեզ նստացնել սեղանի շուրջ, բանակցենք, ասեմ ձեզ, այդ ուրեմն մոտեցումը վարչապետից է եկել, որ տրանսպորտի նախարարության հետ փորձելու է ինքը, որ նստենք սեղանի շուրջ, մենք քննարկումներ անենք, որտեղ տարի արդեն կես մեր ասենք գիտակից ոլորտի այս մարդկանց հետ չի քննարկում պարոն Բեգլարյանը, հասկանում եք, այդ գոռոզության ես ուզում եմ ուսից թափեն գոռոզությունը, նստեն խոսանք, ոլորտը կարգավորենք, որտեղ ավելի լավ է 40-50,000 հոգի 6000 3000 մուծի, քան ինչ որ մի 5000 կեսը մուծեն, կեսը չմուծեն, այն էլ ասի ես չեմ ուծում, այնի քշումա 1000 հարցեր կա շրջանի տղեք, քաղաքի տղեք, այդ ամեզի պետք, ու դրա համար էլ մենք ամեն 5 շաբթի ստենք լինելու, մինչև հաղթենք, ամեն 5 շաբթի, ես ո՞ր ստեմ լինելու, չեմ նայում քանի օգի եկան հետևիցս, 5 օգի թե 30 օգի թե 50 օգի, մեկ այս հարցին լուծում եմ տալու, ոնց որ այնտեղ է լուծեցի մենակ, սա վախեցան խոսալու։